Բարև ձեզ, եթերում Boxing Time-ն է։ Մեր նկարահանողում այսօր ծաղկաձորում է, ծաղկաձորում են նաև բռնցքամարտիկ կանանց և տղամարդկանց հավաքականները։ Մեր ընտրանիները մրցաշրջանի 2024-ի առաջին ուսումնամարզական հավաքն են անցկացնում, նախապատրաստվելով Իտալիայում կայանալիք օլիմպիական վարկանիշային մրցաշարին։ Դե ինչ գնանք և տեսնենք, թե ինչպես են ընթանում մարզումները։ Հիսուն 7 կիլոգրամ քաշային կարգի Հայաստանի չեմպիոն Արթուր Բազյանն է, ով նաև Եվրոպայի փոխչեմպիոն է, նաև հավաքականի երկրորդ մարզիչ Ռոբերտ Պետրոսյանը, ո՞նց են ընթանում մարզումները։ Ռոբերտ, ինչ կասեք ձեր սաների պատրաստվածության մասին։ Շատ լավ է մարզումները ընթանում, տղաները բոլորն էլ լավ մարզվում են, ծաղկաձորեն հավաքը հատուկ ֆիզիկական է, տղաները պատրաստ լավ, ոնց որ ասած, նագրուսկ են լավ տանում։ Արթուր, Հայաստանի առաջնության ժամանակ փոքր վնասվածք էի ստացել, հարցոք հասցրել ես վերականգնվել։ Հա, պարկասով վերականգնվել եմ, պարկասով պարամունքները շատ լավ ընթանում են։ Ինչ կասես, հարմար է այս ժամանակահատվածում ծաղկաձորային այս ծանրաբեռնվածությունը տանել, ո՞նց է ստանում։ Հա, հարմար է, շատ լավ, պարկասով։ Ինչ կասես ընդհանուր մարզավիճակիդ մասին, ինչ տրամադրվածությամբ ես մոտենում օլիմպիական վարկանիշային մրցաշարին։ Դե պարզա բարձր։ Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Կարեն Աղամալյանն է։ Պարոն Աղամալյան, մրցաշրջանի 2024-ի առաջին ուսումնամարզական հավաքն է, այն սկսվում է ինչպես միշտ իսկ պատրաստության հավաքով, ինչպես է ընթանում, ո՞նց ենք սկսել։ Գիտեք, սկսել եք ոնց որ միշտ ընթանում ֆիզիկական պատրաստակության զբորը, տղաների նպատակը օրը 2-3 անգամ պարապում եք, մի քիչ եղանակ նախանգարում, իհարկե ձյունը չեն կարող ալիբեկ են ճանապարհով, բայց երեք տղաները բարձրացան ալիբեկ ճոպանուղի, շատ մեծ ծավալով աշխատանք են կատարել, ու ես գոհ եմ, այսօր 6-րդ օրն է, հավաքի տղաները իրենց զգում են լավ, հասկանում են ինչին են պատրաստվում, ինչի համար են պատրաստվում, հələ որ գոհ եմ, կարևոր գիտեք ինչ, մենք հավաքի վերջը ոչ մեկը չի հիվանդանում, այս է հիմնական խնդիրը։ Դուք նշել էիք, որ բավականին խիստ եք լինելու այս հավաքի ընթացքում, ներում բեկում չի լինելու, տղաները դիմանում են այդ խստությանը։ Դիմանում են, գիտեք ինչ, ինչքան էլ եթե խիստ լինեմ ես, պահանջեմ, տղաները եթե չանեն, չհասկանան, ինչի համար են անում, ինչ, ոչ մի հաջողություն չունի։ Այս պարկասու տղաները հասկանում են, ինչի համար են պատրաստում, ոնց են պատրաստում, ինչ ծանրաբերածում պատասխանությունը իրանց վրա։ Պարոն Աղամալյան, հաջորդ հավաքը արդեն լինելու է օլիմպիավանում։ Հաջորդ, մենք ստեղ ասենք երկու շաբաթվա հավաք եք անում, իջնել ենք ամսի 15-ից նորից երկու շաբաթվա հավաք կանեք, ամսի 16-ից 23-ը Պակիստանի բռնցքամարտիկներ են գալու 7 օլիմպիական քաշերով, եւ իրանց հետ պլանավոր եմ 2-3 սպարինգատիպ մենամարտեր անենք, ու ամսի 29-ին հավանականա կմեկնեք Միլան։ Վիճելի խնդրահարույց քաշեր կան օլիմպիական վարկանիշային մրցաշարից առաջ։ Գիտեք ինչ ասեմ, համարյա չկա չէ, համարյա չկա, տղաները գիտեն, ովքեր են պատրաստում, կամ մարդիկ որոշ ասեք վնասկացնում են ձերքի, դա հետո ովքեր եւա, ատենց վիճելու հարցեր չկա։54 կիլոգրամ քաշային կարգի Հայաստանի չեմպիոն Տաթև Խաչատրյանն է, ով ի դեպ Հայաստանի առաջնությունում հաղթեց Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր Եկատերինա Սիչևային։ Տաթև, ինչպես են ընթանում մարզումներն, ինչ կասես մարզավիճակի մասին։ Շնորհակալություն հարցի համար։ Քիչ-քիչ սկսել ենք տեմպավայի մարզումները,
ինչ համար շնորհակալ եմ հավաքականի գլխավոր մարզչին եւ հավաքական երկրորդ մարզչին։ Մենք մեր մարզիչը նոր է, երկրորդ մարզիչը Վաչե Վարդանյանը, ում շնորհիվ անցկացնում են գրակետ մարզումներ։ Շնորհակալ եմ ցանկացած մարզման համար, թեկուզ մի փոքր դրական բանը մեզ համար շատ օգուտ է եւ պատրաստում ենք առաջիկա օլիմպիական վարկանշային միջազգային մրցաշարին եւ Աստծո կամոք ամեն ինչ անելու ենք, որպեսզի վարկանիշ բերենք։ Առաջին անգամ ես մասնակցելու նման կարևոր ստուգատեսի Հայաստանից դուրս, ինչպես ես տրամադրվել, ինչ հոգեվիճակ ունես այդ կարևոր ստուգատեսից առաջ։ Շատ մարտական եմ տրամադրված եւ զգում եմ, որ ասում են ներքին ձայնս ինձ հուշում է, որ ամեն ինչ լավ է լինելու եւ Աստծո կամոք, փառք Աստծո, ամեն ինչ անելու ենք, որպեսզի վարկանիշ բերեմ։ Կանաց Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Խաչիկ Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, նախ ինչպես են ընթանում մարզումները եւ հետո որոշել եք արդյոք թե ովքեր են կանաց Հայաստանի հավաքականից մասնակցելու օլիմպիական վարկանիշային մրցաշարին։ Ուրեմն ասեմ, որ ուսումնամարզական հավաքը շատ լավ անցնում է, աղջիկներ կարողանում են այդ ծառաբեռնվածությունը տանել ու որոշել ենք այս օլիմպիական վարկանիշային մրցումներին գնանք 4 հոգու։ 50 կիլոգրամ քաշային կարգը Անուշ Գրիգորյանը, 54 կիլոգրամ Տաթևիկ Խաչատրյանը, 60 կիլոգրամ Էլիդա Քոչարյանը, 66 կիլոգրամ քաշային կարգում կգնա Անի Հովսեփյանը։ Ինչպես եք ընտրել մրցման մեկնող մարզիկներին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության առաջնությունից հետո մենք որոշեցինք ովքեր են գնալու, ինչ քաշային կարգերով, աղջիկներ կային, որ քաշային կարգերը փոխեցին, նոր անուններ կան, ու որոշեցինք ովքեր են գնալու ուսումնամարզական հավաքներ, ովքեր են պատրաստվելու ու ովքեր են գնալու այս օլիմպիական վարկանիշային առաջնության։ Որքանով է մեր թիմը, կանանց թիմը ունակ օլիմպիական վարկանիշ ձեռք բերելու։ Ուրեմն ասեմ, մեր կանանց թիմը ոչ մի բանով պակաս չի մյուս երկրների թիմից, ասեմ, որ ես հույսեր ունեմ այս միջազգային մրցաշարին վարկանիշային վարկանիշը բերելու։ Երցաներ քաշային Դավիթ Չալոյանը 2021 թվականի աշխարհի փոխ-չեմպիոն։ Դավիթ, ինչպես են ընթանում մարզումները, գոհ այս պահին քո մարզավիճակից։ Մարզումները ընթանում են լավ, ցաներ մարզումներ են։ Համաս-համաս արդեն մարզավիճակը ձեռք բերում։ Սրանից հետո նաեւ մենք վերջնական հավաք ունենք կանանում։ Հուսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Լավ, պատրաստություն մեկնենք։ Ուսուն կիլոգրամ քաշային կարգի Հայաստանի չեմպիոն Ռաֆայել Հովանիսյանն է։ Ռաֆայել, նախ ինչպես ես զգում քեզ նոր քաշային կարգում եւ ինչպես է մարզավիճակը։ Նոր քաշային կարգում դեռ անցկացել եմ մեկ մրցում Հայաստանի հաշտությունը։ Ունեցա 2 մենամարտ, զգում եմ ինձ գերազանց։ Ռեգուլյացիա ցույց տվեց, որ 80 կիլոգրամ քաշային կարգում կարող եմ պայքարել ու հաղթանակ հասնել։ Արդյոքում վարկանիշային մրցաշարն է առաջին անգամ ես մասնակցելուն, որում վարկանիշային մրցաշարի, ինչ կասես այդ մասին։ Կասեմ, որ շատ պատասխանատվու սենց պահ է, ինչ որ հուսով եմ առաջինն է ու հանդեսանք շատ լավ, հավաքները ասում ենք շատ բարձր մակարդակի վրա, պարապմունքները շատ իդեալական են, տեսնենք ռեգուլյացիա կտա մնացածը։ Մրցումներից առաջ ուսումնասիրել ես, հաստրել ես ուսումնասիրել մրցակիցների, ապագա մրցակիցների, փորձելու ես ինչ որ մարտավարություն ընտրել նրանց հետ մենամարտելու։ 70% մրցակիցներս նույնն են, հա, ինչ որ մեկը իջացրել է 80, 80-ը մնացել է 80։71 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի չեմպիոն Գուրգեն Մադոյանն են, որում նա նույնպես փոխել է քաշային կարգը եւ այս տարի հանդես է գալու 71 կիլոգրամ քաշային կարգում։ Գուրգեն, ամեն դեպքում այս քաշային կարգը քեզ համար նոր չէ, փորձեր ունեցել ես այս քաշային կարգում հանդես գալու, բայց եւ այնպես Հայաստանի առաջնությունից հետո ինչպես ես զգում քեզ, ինչպես է մարզավիճակը։ Մարզավիճակը շատ լավ է, Արամ ջան,
ճիշտ ես ասում, հանդես եկել էի այլ մրցաշարերում 71 կիլո քաշում, բայց Հայաստանի առաջնությունը առաջին անգամն էր քաշես, փոխեցի 67-ից 71. Փառք Աստծո, ամեն ինչ լավ անցավ, ամեն ինչ նորմալ է, ստին պլանավորացի։ Իսկ հիմա սպասում ենք հաջորդ փուլին, հաջորդ զբորին։ Հունաստանում կայացած միջազգային մրցաշարում դու նույնպես հանդես եկար 71 կիլոգրամ քաշային կարգում, ինչ խնդիրներ կար այնտեղ, որ պետք է լուծես եւ վարկանիշային մրցաշարում արդեն ավելի լավ հանդես գաս։ Որպես այդպիսին, որ կոչվի խնդիր չկար, բայց բնականաբար տեխնիկայի հետ կապված բաներ պետք է փոխի, որովհետեւ 71 կիլոգրամ քաշային կարգում արդեն բարձր են, բարձրացակեն ձեռքերը երկար է, այդ առաջնությունում 5 մենամարտ էր իմ վրա, հանցկացրեցի 3-ը, 2-ը հրաժարվեցին, չեմպիոն դարձա, այդ էլ ավելի շատ վստահություն ներշնչեց, որ քաշ փոխելը ավելի լավ կարող լինի ռեյտինգի համար։ Եվ ոնց էս տրամադրվում վարկանիշային մրցաշարին։ Մարտական։ Ինչուներ 2 կիլոգրամ քաշային աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր Նարեկ Մանասյանն է, Հայաստանի այս առաջնությանը Նարեկը առողջական խնդիրների պատճառով չմասնակցեց։ Նարեկ, նախ հետաքրքիր է, ինչպես է առողջությունը, ինչ խնդիր ունեիր։ Այո, Հայաստանի առաջնությունը ծառաջ պատ առողջ էի, փառք Աստծո հիմա ապակինվել եմ ու անցել ենք արդեն մշտական մարզումներին։ Այս հավաքին լավ եմ զգում ինձ, արդեն ապակինվել եմ եւ փառք Աստված առաջ կունենանք արդեն լավ պարապունքներ, մարզումներ։ Նարեկ, եվրոպական խաղերի ժամանակ դու հնարավորություն ունեիր օլիմպիական վարկանիշ ձեռք բերելու, ինչ-ինչ պատճառներով չստացվեց, մենամարտը չստացվեց, փորձել ես հասկանալ խնդիրները, ինչ խնդիրներ ես հասկացել, որը պիտի առաջիկա Իտալիայի վարկանիշային մրցաշարում ժերինի։ Այո, ավելի շատ հակառակորդս իմ երկար տարածության մենամարտեր վարում, իսկ այս մարզումների ժամանակ մարզիչների հետ քննարկում ենք եւ այդ դրա վրա աշխատում ենք, որ ինքը մի քիչ ավելի արագ շարժա եւ հենց այս մարզումները կօգնի որ հաղթարել։ Իսկ մնացած հակառակորդների մասին կասեմ, իրանց էլ ենք ուսումնասիրում, համարյա բոլորին արդեն գիտեմ իմ քաշային կարգում եւ լավ մարզումների շնորհիվ կհասնենք հաղթանալ։ Ծաղկաձորի մարզաբազայում Հայաստանի բռնցքամարտի հավաքականը մարզումները կշարունակի եւս 1 շաբաթ։ Այստեղ մեր մարզիկները մարզում են օրեկան առնվազն 5-ից 6 ժամ։ Քրտնաջան մարզումները պարտադիր են հաջողության հասնելու համար։ Boxing Time-ը դեռ հետևելու է մեր մարզիկների մարզումային ընթացքին եւ ներկայացնելու է ձեզ։ Սպասեք մեզ։